Կառավարությունը իմիջայլոց վերաբերմունք ունի, հիշում եք այն Բադրիջանի պատմությունը, Բադրիջանը աճեցրեք, Նիկոլ Փաշինյանը վերաբեր։ Այն ցուլիպես Արցախի դրոշը այնուց ազդում ա վրան, էլի իր ասած ցուլերը չեն, էլի ուղակի ça։ Լավ, Ադրբեջանը քանդում է Ստեփանակերտի շենքերը, վերածնդի հրապարակի ազգային ժողովի շենքը, վետերանների շենքը, լավոր այդ կանը գիտենք, սա ինչ է։ Այս իշխանությունները աջակցում են ադրբեջանական իշխանություններին, դա ակնհայտ, ակնհայտ երևում է, թեկուզ իրենց լռությամբ։ Ողջույն, Ալիք Մեջան շարունակում է իր հարցազրույցների շարքը եւ այսօր մեր հյուրն է իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, Տիկին Ալեքսանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ 3 միլիոն դրամ արցախցիներին նախնական տվյալներով կառավարությունը այսքան է նախատեսում տրամադրել բնակարան կառուցելու կամ ձեռք բերելու համար։ Սրանք դեռևս նախնական տվյալներ են քննարկման փուլում, բայց այնուամենայնիվ դեռևս սաղմնային վիճակում թեման քննադատությունների եւ քննարկումների պատճառ է դարձել, մասնարարապես արցախցիները դժգոհ են, որովհետեւ ասում են 3 միլիոն դրամով հնարավոր չէ ինչ-որ արժանապատիվ կեցություն ապահովել։ Նաեւ մի ուրիշ կարծիք էլ հանդիպեցի, որ ասում են միտումնավոր կառավարությունը փորձում է չեզոքացնել արցախցիների կուտակումը Երևանում եւ հարակից տարածներում խորքում ունենալով քաղաքական նպատակներ։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Ես այսօր տեսա, որ Արտակ Բեգլարյանը այդ գրառում էր արել Facebook-ում, ճիշտ ասած շատ չէ խորացել, բայց քանի որ արդեն 6 ամիս է մենք այդ արցախցիների խնդիրներով ենք զբաղվում, պատկերացնում եմ, նրանք կորցրել են ամեն ինչ, եկել են մարդիկ, որ իրենց ոսկիներն են մնացել այնտեղ, մարդիկ ունեցվածքը եւ այդ վիճակը գնալով ավելի վատթարանալու է, որովհետև այստեղ թոշակները նորմալ չեն տալիս, նպաստները նորմալ չեն տալիս, իսկ բնակարանային, ասենք դա այնքան պարզ է, որ 3 միլիոնը ոչ մի բանի չի օգնելու, եթե չկա տրված հանձնարարական, որ գոնե մարդիկ, ասենք հաշմանդամ երեխայի այդ նպաստը դեռ նոր են սկսում ինչ-որ քննարկել, բազմաթիվ ընտանիքներում են եղել, որոնք ծայրահեղ անմարդկային պայմաններում են ապրում, կարծում եմ, որ կառավարությունը, ընդհանրապես կառավարությունը չի հետաքրքրում արցախցիների կեցության խնդիրները, այսինքն դա ձևական ինչ-որ մի մոտեցում է, որ կամ ցուցադրություն է, որ ինչ-որ բանով փորձում են օգնել արցախցիներին, բայց այսպես չեք պատկերացնել, քաոսային վիճակ է, ասենք 10 ընտանիք չի ստանում, 5 ընտանիք ստանում է, նսեմացնել արցախցիներին, այսինքն գիտեք ինչ բարձր արժանապատվություն, ինչերի են դիմացել եւ սովի եւ այդ բլոկադային եւ այդ սա իշխանությունը իր անմարդկային դեմքն է ցույց տալիս։ Ես միշտ համարել եմ իշխանությունները, որոնք անմարդկային են, բայց սա մի յուրահատուկ անմարդկայինություն է։ Ես երբ որ եղա վերջերս Բարեկամաբան գյուղում նոյեմբերյանի, տեսա, որ 7 ընտանիք է ապրում այդ գյուղում, Արցախից տեղահանված, որում բազմազավակ, էպիլեպսիա հիվանդությամբ, դա մի քշված գյուղ է, որտեղ բնակչությունը շատ քիչ է, որտեղ տարիներ շարունակ ջուր չկա, գազ չկա, դա մի սարսափելի պայմաններ է, ունեք այդ գերության մեջ հայտնված 63 տարեկան կինը այդ գյուղում էր իրեն տեղավորվել։ Հիմա ասենք, ասում են, իրենք են ընտրել, այսինքն իրենք չգիտեն, որ գնան այդ գյուղում ջուր կա, գազ կա, կամ այդ ավիրված տան մեջ, այդ կինը, որը 6 օր այդ տարիքում ադրբեջանցիների ձեռքում ա եղել, դուք ո՞նց կարող եք թույլ տալ, որ այդ կինը այդտեղ հայտնվի եւ չունենա միջոցներ ապրելու, չէ՞, ասենք այդ կինը, այդ 3 միլիոնը ասենք, որ տալիս տան այդ ընտանիքին, ի՞նչ պետք է անի այդ կինը։ Տիկին Ալեքսանյան, ես հետևում եմ ձեր գործունեությանը, դուք ընտանիք առ ընտանիք, տուն առ տուն, մարամասն հետազոտում եք ու ինչ-որ օբյեկտիվ իրականությանը տիրապետում եք, տվյալներին տիրապետում եք, կառավարությունը իսկապես անտեսելա, թե դրանք օբյեկտիվ իրականության պարտադրված խնդիրներ են։
Կառավարությունը ի միջայլոց վերաբերմունք ունի, հիշում եք այն Բադրիջանի պատմությունը, Բադրիջանը աճեցրեք, Նիկոլ Փաշինյանը ասվեր։ Ինչի, ինչի։ Դե նեգատիվ վերաբերմունքը կար, գուցե եւ ես չեմ, չգիտեմ, արդյոք են, որ ասում են, պետք է չհավաքվեն, իրենց նսեմացած պահել, բայց դա Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը, այդ տեսակ եւ իր չնախընտրած մարդկանց նսեմացնելու քաղաքականությունն է, ինքը դա հիշում եք այն դրոշը, օրինակ այն տղային, ոնց էր նսեմացնում, հանրային ձևով էլի, ոչ թե սենց, եւ Արցախը հանձնել է, բայց հիմա նայեք, ասենք զինվորներին, որոնք զոհվել են, Եռաբլուրում թույլ չեն տալիս ընտանիքները այդ դրոշը Արցախի ծածկեն նրանց շիրիմները, թույլ չեն տալիս Եռաբլուրում։ Բազմաթիվ ընտանիքներ են, մենք հարցում արեցինք պաշտպանության նախարարություն ի վերջո, ասենք ու պատասխանել են, մենք տեղյակ չենք տենց բանից, բայց մեզ մի քանի ընտանիքներ պատմել են, որ իրենց տղաների շիրիմներին թույլ չեն տվել Արցախի դրոշը։ Այսինքն Արցախը, իմ մոտ ավելի շատ տպավորությունը, որ Արցախ ոչ եղել է, ոչ կա եւ ոչ էլ կլինի, այդ ձեւի տպավորությունը։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնում է ռադիոյում հանրային հարցազրույցի եւ Արցախի դրոշը մինչեւ նրա այնտեղ մտնելը հանում են, դա ի՞նչ է նշանակում, ասենք։ Այն ցուլի պես Արցախի դրոշը այնուց ազդում է վրան, էլի իր ասած ցուլերը չեն, էլի ուղղակի սա։ Եթե այդ վերաբերմունքը կա, ասենք, ի՞նչ վերաբերմունք պետք է լինի։ Դե մեր երկիրը գնում է խաղաղության, խաղաղության պայմանագրի, եւ այդ բարթագույն ճանապարհին փորձում է չեզոքացնել խոչընդոտները։ Արցախի թեման ըստեյության խոչընդոտ է խաղաղության պայմանագրի ճանապարհին։ Դե հանձնել է, արդեն իր չէ ուզում, հանձնել, պրծել են, հիմա էլ հետքերն են վերացնում, դե մարդկանց հետ էլ տենց վետ, ծաղրում է իմ կարծիքով էդ 3 միլիոն դրամը, որ առաջարկում էդ ընտանիքներին, ասենք, ոնց կարելի, այսքա ինչ ես մտածում, տեղյակ չես։ Նաև այս վերջերս, եթե ճիշտ եմ հիշում, Մյունխենից առաջարկում էր, որ քույրերն ու եղբայրները արցախցի դառնան Հայաստանի քաղաքացի։ Դե էդ մի կերպ արտաբերում է էդ քույրերն ու եղբայրները, դե փորձում է ցույց տալ ինչ-որ մարդկային էլեմենտներ ցույց տալ, բայց վերաբերմունքը ակնհայտ է։ Այդ բայց դրսից օգնություններ չէ բավական, Եվրոմիություն, տարբեր երկրներ, ուր են այդ գումարները, ինչու դա թափանցիկ չի, ասենք, ինչ են արվում այդ գումարները։ Իրենք բանակի օրը նշել են 36 միլիոն դրամով, ասենք, դա շատ է, թե քիչ։ Ես նախորդ տվյալներն ուղղակի չեմ տիրապետում։ Այդ դեշել են իրանք, էլի քեֆ են արեմի հատ։ 36 միլիոն, կամ Ավինյանը 87 միլիոնով երթմնակալության արարողությանն է մասնակցել, էլի, որ դա իրենք իրենց են գնահատում այդ թվերով, էլի, ասենք, Ավինյանը, այսպես գնահատական ինքը իրան տալի, կամ ասենք, դուք բանակում ի՞նչ եք անում, որ դուք տենց գնում նշում եք։ Դրա մասին էի ուզում խոսել։ Բանակը բարեփոխումների, ռեֆորմների շրջափուլի մեջ է, եւ հիմա տոնում են վերափոխված, բարեփոխված բանակի տոնը։ Ուրեմն բանակը ինձ թվում է երկրորդ, երրորդ բանում եմ հետ մղված է, այդքան երրորդական դեր ունի։ Հետ էլ անտեսված։ Բանակը ընդհանրապես չի բարեփոխվում։ Ու գիտեք, այդ ամռանը, երբ որ հուլիս օգոստոս ամսին մի ամսում 10 զինվոր մահացավ, այսինքն երկուական նույն զորամասից, դա ցույց, դա բավական է, որ մենք տեսնենք, որ բանակում ոչ մի բարեփոխում չի լինում, ու այդ մահերը հիմա հունվարից շարունակվում են բանակում, հասկանում եք, այդ ոչ մի բարեփոխման մասին չի կարող խոսք լինել բանակում։ Ես կներեք, էլի ասած, ես միգուցե շատ ցինիկ եմ, չի, եւ սրփապիղ, բայց արդյոք դժբախտ պատահարը, 1-2 դժբախտ պատահարը, որքան էլ որ ողորմական լինի, բավական է ինչ որ ընդհանրացում անելու համար եւ ասել, որ ոչինչ չի արվում։ Օրինակ, որն է դժբախտ պատահար։ Ես ձեզ ասում եմ, երկու կրակոտ ճակատին, ասենք, զինվորի, որը որակվել է ինքնասպանություն։ Եվս նույն օրը, նույն զորամասում, դեմ այդ մեկը դեմքի շրջանում է, ստացել երկու կրակոց,
Մյուսը ճակատին է ստացել։ Այդ որտեղ է։ Դա դժվաղտ պատահար չի։ Դրանք կրակոցներ են։ Դա Արարատի զորամասը ունեցել Ժորա Կարապետյանը, զինծառայող։ Մենք ես շատ խոսել եմ, մենք ներգրաված ենք այդ գործերից մեկում Ժորա Կարապետյանի։ Եվ դա մի արտարոց, ուրեմն դեպքը նաև մյուս տղայի տանն ենք եղել, ընտանիքում ենք եղել, մանրամասները գիտենք։ Այսինքն մնացածներն նույն վիճակում են, հասկանում եք, դժբախտ պատահարը, եթե նկատի ունեք ձնահյուսի տակ մնացած, ես վիճակագրությունը եթե բերեմ, սպանությունով գործեր կան հարուցված, ինքնասպանություններով, դժբախտ պատահարը դրանք վթարներն են կամ ինչ-որ դայա, ոչ թե այդ սպանությունները կամ ինքնասպանությունները, պետությունը պատասխանատու է զինվորի կյանքի համար, այդ երկու տարին ինք ամբողջությամբ պատասխանատու է, և եթե նույնիսկ ինքնասպանություն է, եթե նույնիսկ չնայած երբեք չի ապացուցվում, որ դա ինքնասպանություն է, ակնհայտ, և մենք իրենց փորձակրություններով ենք դա տեսնում, որ դրանք սպանություններ են, և ի՞նչ բարեփոխում կարող է լինի, եթե մի զորամասում մի օրում երկու մահվան դեպքա գրանցվում այդպիսի, որոնք որակվում են, ատեստավորվում են, իսկ ձնահյուսի դեպքը ընդհանրապես արտարոց է, ասենք դուք հասկանում եք, ես կարող եմ հանգիստ համեմատել, նախ դեպքերն են ավելացել, 100-ից 100, անցյալ տարի 83, ասենք նախկին իշխանություններին, որ իրենք հա չնայած ապավինում են, բայց ամեն օրինակ են բերում, ասենք Սեյրան Օհանյանին, ես ինչ համեմատեմ, ասենք ես չեմ համեմ, ես իրեն էլ էի քննադատում, բայց նրանք ժամանակ 35-40 դեպքեր էր տենց լինում, Սեյրան Օհանյանը կարող էր գնալ զինծառայի տուն, կարող էր նույն րոպեին գնալ զորամաս տեսներ ինչն է պատճառը, որ այդ դեպքերը եղել է, կարող էր հրապարակային խոսել այդ դեպքերի մասին, ցավակցել, իսկ դուք լսել եք, որ Պապիկյանը որևիցե մի անգամ, իրենք մեղքի գիտակցում չունեն, ընդհանրապես, անպատասխանատու բացարձակ, այդ ձնահյուսից, այդ օրը, այդ զինվորը, որ ձնահյուսից բանը դեպքը որ եղել է, չեմ հասկանում ինչի էր զինվորը նախ դիրքում, եթե պետք է զորացրվի, զորացրվի, դա լրիվ, կամ ինչ ամենակիշնում, վարչապետը և Պապիկյանը առանձին ելույթներ են ունենում այդ ընտանիքի դեմ, որը իր տղային դեռ հողը չի դրել, սպանել են, տվել են իրանց ընտանիքին, և դեռ հողը չդրած, ասում են ընտանիքը ճնշել է զորամասին, Պապիկյանն էլ էր նույնը ասում, Նիկոլ Փաշինյանն էլ, անբարո ելույթներ, անմարդկային ելույթներ, դու գնացել ես, դու ես պատասխանատուն, ինչի մասին է խոսքը, Պապիկյանը ընդհանրապես ադեկվատ չի ընդհանրապես այդ իրավիճակին, նա ինչ, ես դժբախտ պատահարները, Կարպիչ ջան, շատ քիչ են բանակում, իսկ եթե կան, մենք դրա վրա չենք ենվում, երբ ասում ենք, որ մահվան դեպքերը, շարունակում եք պնդել, որ Պապիկյանը պետք է հեռանա, իհարկե, ինչքան կարող են մարդկային կյանքեր խլել, դեռ նայեք 15-ի դեպքը, հրդեհի դեպքը նայեք, երբ որ վարչապետներ ներկայացնում, ոչ թե գլխավոր դատախազը, ոչ թե Պապիկյանը, այլ վարչապետներ ներկայացնում դեպքի հանգամանքները, ոչ մեկ ընդեղ չի եղել, նստած հեքիաթներ էր պատմում, Ազատ գյուղին, Ազատ գյուղի դեպքերը, դրանից հետո ասում են Պապիկյանը հանձնարարականներ է տվել ու լինում են հաջորդ դեպքը, հաջորդ դեպքը, Կորպուսի հրամանատարություն ազատարկում, այսինքն այդ հանձնարարականները, որի մասին իրանք խոսում են, ոչ թե տալիս են, կամ այդ կահավորումը դիրքերի, որը այդպես էլ չի իրականանում, հասկանում եք, իրենք զոհ տալ հանգիստ են շատ դիտում, ու տեսնում ես, որ ոչ մի մտահոգություն, կամ ասենք արտարոցը, Ղարաբաղը հանձնեցին, ես այդպես եմ ասում, դուք տեսել եք որևէ մտահոգություն, այև ես մերեց ուրեմն ուսումնասիրությունը, որ մենք անում ենք, մենք տեսանք, որ զուգահեռ պատերազմական գործողություններին ադրբեջանցիները լցվել են գյուղերը, ընդեղ սպանություններ կան, բռնություններ կան, ահաբեկություն կա, թե ոնց են մարդիկ տնային շորերով, անտառներով, կիլոմետրերով գնացել, այդ սոված, ծարա, դուք տեսել եք մտահոգություն վարչապետի դեմքին, մենք տեսել ենք այլ հայտարարություններ, որոնք հենց արցախցիների դեմ էին, ու
դրա համար ինչ ասեմ 3 միլիոնն են երևի շատ համարում եւ ես ասեմ գյուղապետներ կան Արցախից որ մենք շփվել ենք որոնք լքված գյուղեր կան որոնք պատրաստ են գնան այդ գյուղերում ապրել բայց թույլ կտան թույլ չեն տալիս որ գնան ապրեն Տիկին Ալեքսանյան Արցախը վերջնականապես հայաթափվեց սեպտեմբերի 19-ը 20 եւ 21-ին արդեն այդ ստորագրեցին եթե ճիշտ եմ հիշում բայց դա մենք նաեւ հիշում ենք մասնավորապես իշխանության ներկայացուցիչներից մեկն էր ասում որ դա կարելի է կարող է լինել այդ օրը այդ ամսաթիվը Հայաստանի անկախության նոր տարեդարձը որովհետեւ դա իշխանությունը դիտարկում է պայքար հանուն Հայաստանի Հանրապետության անկախության պահպանման։ Դե մենք տեսանք, որ Հայաստանն էլ անվտանգ չի, չէ՞, հիմա էլ ենք տեսնում, որ Հայաստանը անվտանգ չի։ Ինչ ասեմ, այս իշխանությունները, գիտեք ինչով են առանձնանում։ Անգրագիտությունը, տգիտությունը դեռ թողնենք մի կողմ, անամոթությամբ։ Գիտեք, այդ անամոթությունն է իրենց պահում։ Իրենք պատրաստ են ամեն ինչ հանձնել, մենակ մնալ իշխանության։ Միայն դրա համար են իրենք գործում։ Իսկ ինչ համանացել հանձնել։ Ես չեմ տեսել որևէ բարոյական, ես չգիտեմ որևէ մարդկային, ասենք ինչ որ բան, այս իշխանության կողմից, երբ որ այս ամեն ինչից հետո, երբ որ մենք տեսանք թե ինչ վիճակում են եղել արցախցիները, միայն ճանապարհին տեղահանվելուց 70 պաշտոնական տվյալ եմ ասում։ 70 մարդ է զոհվել։ Էլ չեմ ասում ոնց էին Ստեփանակերտի տանող գյուղերի բոլոր ճանապարհները ադրբեջանցիները փակել եւ այստեղից սրանք ասում էին որ անվտանգ բանամարտի դուք։ Իքին Ալեքսանդր, ներողություն, ըստ էության համամարտկային մասշտաբի ողբերգություն է, չէ՞ եղել։ Լոկալ հարցի։ Օրինակ, ինչի Պաղեստինի կամ Պաղեստինցիների, Ուկրաինացիների կամ հրեաների, իսրայելացիների հարցը այդ հանրահարչակվում է, իսկ Արցախցիների հարց գործություն չունի միջազգային արենայում որովհետև Նիկոլ Փաշինյանը այդ հարցը չի բարձրացրել դուք տեսել եք հիմա որ ինքը բարձրացնի որևէ հարց հիմա օրինակ ասում են եվրոպական դատարանի գործերը եթե Ադրբեջանը ուզի որ մենք է պետք է հրաժարվենք այդ գործերից ու անթատ այդ վիճակում են եղել անթատ այդ պարտվողական այդ զիջողական այդ քաղաքականությունն են Մենք հիշում եք, որ Շոլցը ինքնորոշման մասին էր ասել, այստեղ հանել էին այդ տեքստից եւ այլն։ Ասենք ինքնորոշման մասին երբևիցե խոսի, ի՞նչ պետք է խոսեն։ Դե նշածողը իջացնելու։ Հա, իջացնելու, հա, եւ իջացնում է, ինչքան կարող է, իջացնում է։ Լավ, Ադրբեջանը քանդում է Ստեփանակերտի շենքերը, վերածնդի հրապարակի ազգային ժողովի շենքը, վետերանների շենքը, լավոր այդ կանը գիտենք սա ի՞նչ է դե եւ պատրաստ տեղեկություն տարածած որ պատրաստվում են արդեն վերաբնակեցնել բայց չգիտեն կոնկրետ երբ դե իրենք փորձում են իրենց նպատակները քանի որ միջազգային հանրությունը ամեն դեպքում չի ճանաչել արցախի ադրբեջանի կազմում ինչպես Նիկոլ Փաշինյանն է ամեն ինչ անում են որ ճանաչեն ասենք այս իշխանությունը ամեն ինչ անում են, թե մենք տեսնում ենք նաև աջակցություն, չէ՞, Ֆրանսիայից կամ դե շենքերը քանդում են, բայց լսել եք որևէ հայտարարություն, որևէ դեպքով, որևէ բանով, որ այս իշխանությունը մի հատ հայտարարություն անի դրա դեմ։ Դե ըստ այդ տրամաբանության արդեն Ադրբեջանի ներքին գործն է, եթե ճանաչել են Ադրբեջանի կազմում։ Բայց Ադրբեջանը ինքը դեռ գիտի, որ չեն ճանաչել, չի ճանաչվել իր կազմում եւ անկախացելի է թե եւ կարող է հակարծ ինչ որ իրավիճակ փոխվի բայց այս իշխանությունները աջակցում են ադրբեջանական իշխանություններին դա ակնհայտ երևում է թեկուզ իրենց լռությամբ եթե շատ չեն ինչի մասին ախոսքը ու այս վերաբերմունքը կներես Կարպիջան ամփոփեմ այս խոսքը բարձի որ այդ 3 միլիոնն էլ է շատ համարում Նիկոլ Փաշինյանը որ դա ավելի լավ գնան իրենք վայելեն այդ հսկայական գումարները վատնելով, ստեղ այնտեղ ծախսելով, բայց այս մարդկանց թողնեն այս վիճակում։ Այսինքն ավելին կարող են տալ, նորից վերադառնանք այդ։ Իհարկե, կարող են տալ ավելին։ Այսինքն չկա այդ ինչ ասեմ, ձգտումը ինչ որ բան անելու, բացարձակապես գոյություն չունի։ Մի փոքր խոսենք խաղաղության հեռանկարների մասին։ Միգուցե ծանրագույն զոհաբերությունները մենք տալիս ենք հանուն այդ բաղձալի
խաղաղության, որը այդքան մեծ օթուջրի պես պետք է։ Որքանով է հնարավոր համարում, որ այս իշխանությունը Հայաստանի Հանրապետությանը կհասցնի հարևանների հետ բարեդրացիական խաղաղ ինչ-որ հարաբերությունների։ Ես կարծում եմ, որ չի հասնի, որտեղ ինքնուրույն գործողություններ, ինքնուրույն մտածողություն, ասենք միասի այդ իրենց թիմը, ես մի քիչ առանձնացնում էի Արարատին, դե ճանաչում էի մինչև էդ էլ արտգործ նախարարին։ Կա ձեր մոտ աշխատել է։ Չէ։ Բայց չի վիճակվել, գիտելիքների առումով եւ պատմաբանի որպես պատմաբաններին շատ հարգանքով եմ վերաբերվում, մի դեպ ասեմ։ Շնորհակալ եմ։ Ահա, հա գիտեմ որ դու ես պատմաբան։ Ահա։ Բայց հիմա որ տեսնում եմ, որ ոչ մի ինքնուրույն քայլ չունի, ինչ որ մեկը թելադրում է իրենք ինչ անեն, մեկ լավ են անում, մեկ լավ չեն անում, այդ խաղաղության օրակարգը, այդ միֆը ինչ որ մի հատ օդում կախված, որ փորձում է իր, բայց դա ոչինչ չի փոխելու էլի, ասենք այդ խաղաղության օրակարգը, իմ կարծիքով, ու այն ամենա ծանր պահերին է, երբ որ զոհեր ունենք, չգիտեմ ինչ, խոսում են խաղաղության օրակարգից, իբր ինքը ամենախաղաղասար սեր, ու ես ոչ մի լավատեսական տրամադրություններ չունեմ այդ առումով։ Իսկ այդ նախատեսվող փոփոխությունները, հրճակագիր, սահմանադրություն, դա սարսափելի է, գիտեք, այդ ասենք որ մենք հանդուրժում ենք։ Այդ ամեն ինչ ընդունվել է դրա աչքի առաջ։ Ասենք, գիտեք ինչ եմ ասում անամոթ։ Ասենք մարդիկ իրենց, տեսեք ինչ հայտարարություններ կարող են անել։ Այս երկրում արժեքավոր մարդիկ կան, իրենք գիտնականներ կան, իսկ այդ ոչ մեկին հաշվի չառնելը, ինչ մտքով, ինչ ու Հայաստանի նկատմամբ այդ անձնական վերմոտեցումը, անձնական, իրենց սեփական, ասենք իրենք չունեն այդ իշխանության բանի այդ տարանջատումը նույնիսկ, ինչ ուզենան կարող են անել։ Ցուլը կատաղում է մեր շորերից, ինչ անենք կատաղած ցլի դեմ, բա որ հարցակվի։ Դե թող գնան իրենք կանգնեն այդ ցլի դեմ, իրենք էլ կանգնելու են ի վերջո այդ ցլի դեմ։ Բա երկիրը, բա ինքնիշխանությունը, բա անկախությունը, բա միջանցքը, ասենք այդ, դե չգիտեմ, միջանցքը հիմա միջանցքի վրա են ոչ որ կանգառել, միջանցքը հանձնելու, ինձ թվում է չհանձնելու միտքը չկա իրանց մոտ, էլի երևի պիտի հանձնեն, ուղղակի մենք պետք է չհանդուրժենք այդ, էլի հասկանում եք, ոնց կարելի ասենք Արարատը, ես մի հարցազրույց ենամ Լևոն Աբրահամյանին, որ ասեց, դե Արագած սարը թողնելին Արարատից ավելի բարձր այդ բանի գերբի մեջ, էլի են, ասենք չգիտեմ, ասենք դու մեր պոետները, մեր հանճարեղ բան, ու ինքը հանգիստ էդ հրճակագիր, Արարատ լեռ, չգիտեմ ինչ ուզում է դուրս է տալիս, կներես, սենց պետք է ասեմ, որտև դա ուրիշ բառով չես կարող ասել, չգիտեմ, մենք պետք է չհանդուրժենք ուղղակի այս իշխանությանը, ես միայն դա եմ մտածում։ Նույնիսկ արդյոք չարժի հանդուրժել զուտ նրա համար, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը Հայաստանին տանում է Եվրոպա։ Չի տանում Եվրոպա։ Այդ ընդհանրապես կեղծ օրակարգը, ինձ համար դա կեղծ օրակարգ է։ Հայ-ռուսական լարվածությունը։ Դա գիտեք ինչ, դա հայ-ռուսական խաղեր են, ինչ որ սցենարներ են, որ ես կեղծիկը շատ լավ զգում եմ ու ես տեսնում եմ այդ կեղծիկը, ու այն մարդիկ, որոնք լուծվել են այդ արևմուտք գնալուն, որ իրենք մտում, իրենք գնալու են, մենք էլ մնալու ենք, էլի։ Եթե Հայաստանում արևմուտքը ունի, ասենք այն արժեքները մարդկային, որ մենք բոլորս ուզում ենք, որ դա մեր երկում լինի, հա, ասենք, բայց դու մի ասա, մի հատ խումբ կա, որ ինքը տենց վազումա դեպի արևմուտք ու մենք չենք հասցնի իրանց հետևից գնալ։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի կապ չունի արևմտյան արժեքների հետ։ Ինչի՞։ Ինքը ավելի հակված, իմ կարծիքով, օրինակ Ռուսաստան, Բելարուս են բան, որ խոսում են այդ մյութենական այդ, ինձ թվում է դա իրեն ավելի մոտ է, այդ արժեքային համակարգը ինքը։ Իրան շատ են Լուկաշենկո այդ համեմատում, որովհետև դե իրենց հետ էլ աշխատում է, էլի Պուտինի, որտեղ Լուկաշենկոն էլ չի սիրում մտնել, ասենք հետ է աշխատում եւ ողջագորվում, շնորհավորում, նա ինչ արևմտյան արժեքներ գրող չի ընդհանրապես, հանուն պետության շահի է ողջագորվում ձեր նշած ֆաշիստներին, դե թող ողջագորվի, դա չի մեր շահերը, Լուկաշենկո եւ
ասենք մարդիկ, որոնք ինչեր են անում, ասենք իրենց երկրների հետ, ինչպես են վարվում։ Տեսեք, օրինակ, Միացյալ Նահանգները ժողովրդավարության ամրոց դաշնակիցը Սաուդյան Արաբիա, անում շահերի։ Միացյալ Նահանգներին ում հետ էս համեմատում ընդհանրապես։ Ուզում ասեմ, արժեքային պատկանելությունը եւ աշխարհակահաղական կողմնորոշումը կարող են չհամընկնել։ Այսինքն մենք կարող ենք նաև այդպես լինել եվրոպական, այդպես լինել ժողովրդավարական։ Դե ես չգիտեմ, եթե Վրաստանը դառնա Եվրոմիության արդեն լիարժեք անդամ, չգիտեմ երբ, գուցե դա մեզ էլ է սպառնում, լավ առումով եմ ասում, դե իհարկե ասենք, բայց այն, որ Նիկոլ Փաշինյանը բացարձակապես չի ձգտում, գիտեք, այդ պասեի, այդ բանը կանչեց, որ պետք է դրանք կատարվեն, նույնիսկ գումարներ են խոստացել 2.5 միլիարդ եվրո միությունը, այդ, չգիտեմ, վիզաների ազատական, զբաղվում են այդ հարցերով, մենք լսում ենք։ Չէ, ես գիտեմ, որ չեն զբաղվում եւ չի հետաքրքրվում։ Տիկին Ալեքսանյան, եթե Հայաստանում մի 10 եվրոպական արժեքներով մարդ կա, ապա մեկը դուք եք, հաստատ, եւ եթե դուք այդպես եք ասում, ուրեմն հաստատ մտածելու առիթ կա։ Այդ մարդիկ, որոնք հիմա շրջապատել են Նիկոլ Փաշինյանին, ահա, եւ գիշերցերեք երգում են այդ նույն երգը, որ արևմուտքը, Եվրոմիությունը, այդ շատ լավ գիտակցում են, որ դա սուտ է։ Ոչ մի այդպեսի տեղ Նիկոլը չի պատրաստվում գնալ։ Ու իրենք այդ խարոշչությունը անում են ինչ-որ մի բան ապահովելու համար, ենթադրենք ինչ-որ խաղերի Ռուսաստանի հետ, կամ նու Ռուսաստանը, գիտեք, ես չեմ էլ զուամ Ռուսաստանը ասեմ, Պուտինի հետ ասեմ, Կրեմլի հետ, ավելի լավ այդպես ասեմ, պատվերը ինչպես է գալի, ինչպես է գնում, ու այդ կեղծ մտնոլորտը, երբ որ հեղափոխությունը եղավ, ես մտածում էի, որ մի բան էի ուզում, որ կեղծիկը դուրս գար, չլինի այդ կեղծ մտնոլորտը, բայց պաստորեն հիմա մենք ոչ թե կեղծիկն է միայն ու սուտը անընդհատ, երբ ինչ ուզեն ասեն, հասկանում ես, սենց, չգիտեմ, մի հատ աբսուրդ վիճակ է, ու ես մեկ-մեկ մտածում եմ, ոնց ենք մենք հանդուրժում, ինչ լավ ձիկ, ինչ-մի էլեկտրիկ Երևան կար, բան կար, ձիկ, սենց քաղաքացիական հասարակություն հիմա չկա, կոտրվեց, հա, ամեն ինչ փլվել է, ամեն ինչ, ու չկա մի հատ ոլորտ, որ դու այդ ոլորտում տեսնես ինչ-որ մի հաջողություն է գրանցվել, առողջացել։ Ենք կրակոտ երիտասարդությունը ոնց որ էլ չկա 2010-ականների։ Եվ երիտասարդությունը չկա, և երիտասարդների հետ շփողներն էլ ասում են, որ իրենք չեն էլ հատուկ մարդիկ, որոնք ուզում են, որ մի քիչ առողջացնեն, թարմացնեն, այսպես ասած, ապդեյթ անեն, այն էլ ոչ մի այդպես մղումներ, միտումներ չկա։ Պետք է, չգիտեմ, ինչ-որ մի լիդեր հայտնվի, որը կարող է իր հետևից մարդկանց տանի։ Հասկանալի։ Ես սիրով կգնամ։ Տիկին Ալեքսանյան, շնորհակալ եմ։ Սա մեր առաջին հարցազրույցն էր, վստահաբար ոչ վերջինը։ Կհանդիպենք, լավ եղեք, խաղաղություն և տրամաբանությունը երկրին։ Շնորհակալություն, բայց մի բան ավելացնեմ, անպայման ուզում եմ ասել, որ Պետրոս Ղազարյանը եթերում ասել է Արցախից փախածները։ Երբ ասա։ Եթերում է ասել կամ գրառում է արել։ Վերջերս ես իր էջն էի նայում, չկար այդ գրառումը, բայց ահագին արձագանքներ կային, նաև տեսա մեկը, որ գրել էր, որ վերջերս ինչ-որ մի շաբաթ, մեկ շաբաթվա ընթացքում գրել էր, որ ինչու եք տենց ասել, այսինքն դիմել էր Պետրոսին, նշանակում է, որ ասել է Արցախից փախածները դեռ պետք է արժանանան ՀՀ քաղաքացի դառնալու պատվին։ Եվ այդ նույն Պետրոսը իր հարցազրույցներում ատելության խոսքի դեմ է խոսում, այլ բաների մասին է խոսում, ասենք, ես ուղղակի շատ դատապարտելի եմ համարում արցախցիներին, անմարդկային եմ համարում, և ուզում եմ ասել Պետրոս Ղազարյանին, որ ձեզ զսպեք արցախցիների մասին խոսելիս։ Հուսով եմ կտեսնի։ Շնորհակալ եմ Տիկին Ալեքսանյան։ Հիշեցնեմ, որ մեր հյուրները իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, մնացեք Ալիք Մեդիայի հետ, հավանեք, տարածեք մեր հարցազրույցները, լավ մնացեք։